Մարդկանց 80%-ը քննարկում կամ քննադատում են մյուսների կյանքը։ Սա նշանակում է, որ քո շրջապատի 10 հոգուց 8-ը քննադատում են քո արարքները։ Դա նրանց սովորույթն է։ Սովորիր դրան նայել հանգիստ և հեշտ, որովհետև նրանք այլոց քննադատելով և բամբասելով կոմֆորտ են զգում։ Դա իրենց հաճելի է այնպես, ինչպես տոթ եղանակին սառը նուրբ քամին քո դեմքին։ 10-ից 8-ը քեզ քննադատելու են, իսկ այն երկուսին դուք առհասարակ չեք հետաքրքրում։ Իրենք ապրում են իրենց կյանքով, իսկ ովքեր էլ քեզ քննադատում են, քեզ կմոռանան ընդամենը մեկ ամսից։ Սովորիր քայլել քո նպատակներին նայելով, առանց ուշադրություն դարձնելու այլոց, որովհետև իրենց հաշվի առնելով վատնում ես քո կենսական էներգիան, որը քեզ կտար նորանոր մտքեր, խնդիրների նորանոր լուծումներ, բարձրանալու նոր ճանապարհներ։ Այդ էներգիան ամենաթանկ ռեսուրսն է քո կյանքի։ Հենց սրանով են տարբերվում հարուստները աղքատներից կամ հաջողության հասած մարդիկ ավելի քիչ հաջողության հասածներից։ Մեծ հաջողությունների հասած մարդիկ կենտրոնանում են իրենց վրա, պահպանում են իրենց էներգիան և այն ուղղորդում նպատակների իրականացման վրա, չնայելով կողքի մարդկանց։ Իսկ աղքատ կամ քիչ հաջողության հասած մարդիկ միշտ մտածում են, թե ինչ կմտածեն ուրիշ մարդիկ։ Միշտ ամաչում են, ունեն մեղքի զգացում, նեղանում են ուրիշներից և կորցնում իրենց էներգիան։ Ինչպես կասեր մեծերից մեկը, չգիտեմ որն է հաջողության բանալին, բայց անհաջողության բանալին ուրիշներին դուր գալու փորձն է։